Բարի օր, առաջինի եթերում չքաղաքականացնենն եմ, և մենք այսօր հյուրընկալվել ենք Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Զարուհի Բաթոյանին։ Բարև ձեզ, Զարուհի։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեզ կիրակի օրով ձեր տանը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հյուրընկալվելու համար։ Ինչպես է սկսվում կիրակի առավոտները։ Ճիշտ ասած, կիրակի առավոտները այն առավոտներն են, երբ ես սուրճը վայելում եմ իմ սենյակում, այսինքն դեռևս անկողնուց վեր չգեցած, բայց այսօր իհարկե բացառություն եմ արել, որովհետև դուք եք հյուր, հետո շարունակվում է կիրակին սովորական կամ ընտանիքի անդամների հետ, քույրներս են գալիս երեխաների հետ միասին, կամ ես պարզապես որոշ գործեր, եթե չեմ ունենում, հանգստանում եմ, եթե կան չավարտված գործեր, ապա զբաղվում եմ դրանով։ Հիմնականում տանն եմ, ես տանն եմ սիրում հանգստանալ, եւ եթե տանից դուրս եմ գալիս, ապա պիտի գամ վերադառնամ տուն ու հանգստանամ նաեւ այդ հանգստից։ Դե կիրակի առավոտյան սուրճ խմենք միասին։ Խմենք սիրով, ես կպատրաստեմ բնականաբար ձեր օգնությամբ։ Ես էլ ձեզ սիրով կօգնեմ։ Զարուհի, ով է պատրաստում ձեզ համար սուրճը։ Ինձ համար սուրճը պատրաստում եմ մամաս, ես նրա պատրաստած սուրճն եմ սիրում։ Ամենաշատը սիրում եմ հենց առավոտյան սուրճը, այսինքն օրվա մեջ շատ քիչ եմ խմում, երկու անգամ առավելագույնը, բայց ամենահամեղը առավոտյան սուրճն է, որը մամաս է պատրաստում։ Մայրիկը միայն սուրճն է պատրաստում։ Ոչ, ամեն ինչ, որովհետև ես տանը խոհանոցում գրեթե չեմ լինում։ Ճիշտ է, ես տանը սայլակով չեմ տեղաշարժվում, ինչպես դրսում, մի փոքր ավելի ապահով միջավայր է, բայց այնուամենայնիվ ամեն ինչ մայրիկն է անում հիմնականում, եւ եթե շատ հազվադեպ դեպքերում սուրճ է պատրաստում կամ այսինքն սուրճին հետևելու գործընթացը, շատ վաղուց ես էի անում, այսինքն կանգնում նայում եմ, թե ինչպես է սուրճը բարձրանում, շատ հաճախ նաեւ թափվում, բայց հիմնականում մայրիկն է խոհանոցի եւ տանտիրուհին։ Իսկ առավոտյան Կիրակի առավոտյան սեղանի շուրջ նախաճաշի ժամանակ զրույցներն ինչի մասին են։ Քաղաքականությունից խոսում եք մայրիկի հետ։ Այո, իհարկե, մայրիկս մեր տան ամենաքաղաքականացված անձն է, չզարմանաք, ինձնից ավելի, եւ շատ հաճախ, երբ ես գալիս եմ տուն, որովհետեւ օրվա ընթացքում, քանի որ կենտրոնանում եմ հիմնականում իմ աշխատանքի վրա, այլ թեմաների շուրջ բնականաբար զրույցներ, տեղեկացվածության խնդիր ունենում եմ, այսինքն չեմ հետևում, եւ օրվա լրահոսը, այդ թվում նաեւ քաղաքական բանվասանքները, չհաստատված լուրերը հատկապես, որովհետեւ նաեւ ինտերնետով հետևում է, դա քննարկում է, որոշ բաներ ճշտում է ինձ հետ, արդյոք դրանք համապատասխանում են իրականությանը, թե ոչ։ Այո, կան նաեւ ընտանեկան ավանդույթներ, որ պահվում են ձեր տանը, հավաքներ, դրանք չեմ կարող ասել, որ առանձին ինչ որ առանձնացված օրեր են, որովհետեւ ամեն օր գալիս են գրեթե քույրերս, շաբաթվա մեջ մշտապես միասին լինում ենք, դա կարող է շատ կարճ տևել, բայց միշտ հատկապես երեխաները գալիս են կամ մենք ենք գնում, ինչ ավելի քիչ է լինում, բայց հիմնական շփումը լինում է, եւ իհարկե շփման դեպքում էլ էլի քաղաքական թեման պակաս չէ մեր զրույցից, բայց նաեւ ուզում եմ ասել, չգիտեմ դա լավ է թե վատ, հատկապես երեխաները շատ քաղաքականացված են, այսինքն իրենց այսպես էս հեղինակավոր կարծիքը, իրենց դիրքորոշումը հստակ ունեն, 9 տարեկան, 14 տարեկան, բայց իրենք հստակ այդ դիրքորոշումներն ունեն, նաև պատասխանատու քաղաքացիներ են մեծանում, ինչի համար ես շատ ուրախ եմ, այսինքն անարդարությունը չեն կարողանում տանել, դա լինի դպրոցում, բակում, եւ այն արժեքները, սկզբունքները, որոնք նաև ինձ հարազատ են, շատ հաճելի է տեսնել նաև իրենց մեջ։ Սուրճը դնենք եփելու արդեն, եւ այս մեկ բաժակն էլ պետք է ավելացնենք ջուրը։ Շնորհակալություն, այ տեսնում եք ինչ է նշանակում երկար ժամանակ խոհանոցում չլինել։ Քրոջի աղջիկը շատ հաճախ գալիս էր, երբ դեռ կառավարությունում էի, եւ սկսում էր լոբինգ անել թեմաները, որոնք վերաբերում են դպրոցին, կրթությանը, եւ անպայման մեր զրույցի թեման Արայք Հարությունյանն էր, եւ Արայք Հարությունյանին փոխանցվելիք խնդիրները, որ կրթության ոլորտին, այո, կրթության ոլորտին, որ խնդրում էր, որպեսզի ես փոխանցեմ, որովհետեւ այս բալի փոխումն անհրաժեշտ անել, օրինակ այսա կարելի անել դպրոցում եւ այլն։ Պահանջատեր քաղաքացի են մեծանում։ Այո, եւ առաջին, այսպես ասեմ, պահանջները, որ ներկայացնում են, հիմնականում հատկապես իրենց դպրոցին, կյանքին, հա,
վերաբերող քաղաքական որոշումներին վերաբերող բնականաբար ուղղված է ինձ։ Այսինքն իրենք իմ առաջին ընդդիմադիրներն են, իրենք առաջին պահանջատերերն են այդ մասին բարձրաձայնողները եւ ես իհարկե դրա համար շատ ուրախ եմ։ Հիմնական դիտարկումներն ինչի մասին են։ Հիշում եմ, երբ քոչի աղջիկը փոքր էր, նույնիսկ խորհուրդներ տալիս, թե ինչպես պիտի զրուցեմ, ինչ բառեր եմ ավելի հաճախ օգտագործում, օրինակ, ինչպես եմ խոսում, ինչպես եմ ինձ պահում եւ այլն։ Այս կսկսած այս մանր հարցերից իրենք անընդհատ խորհուրդներ են տալիս։ Սուրճ խմելու գնանք։ Սառա, մինչև կմտնեիք մեծ քաղաքականություն, դուք հիմնականում զբաղվում էիք հասարակական գործնեությամբ եւ հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանությամբ։ Ինչպես որոշեցիք թողնել այդ ոլորտը ու զբաղվել ակտիվ գործնեությամբ քաղաքական։ Ճիշտ ասած, որևէ հատուկ նպատակ կամ հատուկ միջոցառում չի եղել այդ ուղղությամբ կամ որոշում, ամեն ինչ եղել է շատ բնական։ Եվ այնքան բնական, որ ես չեմ էլ զգացել, թե ինչպես այդ տեղափոխումը եղել, որովհետև ինձ համար կարևորը նպատակն էր եւ ցանկացած ոլորտ, դա լիներ բիզնես ոլորտը, որովհետև բիզնես ոլորտում էլ շատ կարճ փորձառություն ունեցա, հասարակական ոլորտ, ժուրնալիստիկան, ահա, եւ նաեւ հետո քաղաքականություն ինձ համար միջոց էր հասնելու այն նպատակին, որը իմ առջև դրել է, իմ, այսպես ասեմ, առաքելություններից մեկն եմ համարում հավասար հնարավորությունների ստեղծումը Հայաստանում հաշմանդամություն ունեցող անձանց համար առաջին հերթին։ Եվ հենց այդպես ուղղակի նաեւ ստացվեց։ Մի փոքր գուցե անհամեստ հնչի, բայց այսօր շատ ավելի հաճախ հնչող եւ սկզբուկ դարձած մեր առական մոտեցումը քաղաքականության մեջ, այդ թվում մեր քաղաքական ուժի կառավարության կողմից, դա նաև իմ օգնությամբ է, որ մենք խոսում ենք ներառման մասին եւ տարբեր ոլորտներում կարևորում ենք հենց այս մոտեցումն ու սկզբունքը։ Դե ներառականության օրինակներն են ձեր աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարար նշանակվելու փաստը։ Մեկ տարի աշխատեցի եւ ոչ միայն ես, այդ ժամանակ ձևավորված կառավարությունում առնվազն երկու հաշմանդամություն ունեցող նախարար ունեի, որքան էլ որ կարծիք կա, թե բարձրաստիճան պաշտոնյաների համար ավելի մատչելի է ամեն ինչ եւ ավելի հասանելի եւ հեշտ, պիտի ասեմ, որ հաշմանդամություն ունենալու դեպքում դա իր ուրույն խոչընդոտներն է բերում, այսինքն այդ դեպքում շատ հաճախ օրինակ ամբողջ կառավարությունը հարմարվում էր տեխնիկապես, հատկապես պիտի հարմարվեր նաեւ իմ կարիքներին եւ այլն։ Այսինքն այս տեսակ նաեւ խնդիրներ էին լինում, որոնք լուծվում էին եւ այդպիսով նաեւ արդեն ճանապարհը բացվում այլ մարդկանց համար հետագայում, եթե նաեւ իրենք ներգրավեն որպես կառավարության անդամ։ Հիմա նույնը նաեւ ազգային ժողովում է, այսինքն ազգային ժողովում օրինակ չի եղել սայլակ օգտագործող падգամավոր եւ այստեղ բավականին շատ փոփոխություններ արվել են, արվում են եւ դեռ պիտի արվեն։ Զարա, մի առիթով դուք ցեզ բնորոշել եք եւ համեստ, եւ համարձակ։ Այդ երկու հատկանիշները միասին համատեղվում են։ Կարծում եմ, որ այո, որովհետեւ այստեղ համեստություն ասելով բնական է ամենևի նկատի ունենք կամաչ գոտությունը, այլ ավելի շատ սեփական, չգիտեմ, արժանիքների մասին կամ այլ անձի մասին խոսելը կամ դրսևորելու մասին է խոսքը, որովհետև ես ավելի շատ փակ մարդ եմ, թեև աշխատանքի վերումով այլ կերպ եմ ստիպված ինձ դրսևորել։ Ինչ վերաբերում է համարձակությանը եւ հասարակական ոլորտում աշխատելու տարիներին եւ հիմա, անհրաժեշտ է լինում ցուցաբերել այդ համարձակությունը, դուրս գալ կոմֆորտ զոնայից, որպեսզի խոսել, բարձրաձայնել այն խնդիրների մասին, որոնք կան, որոնք հուզում են շատերին, բայց գուցե չեն արտահայտվում մարդկանց կողմից, եւ ես նաեւ պիտի բարձրախոսը լինեմ այս մարդկանց։ Հյուրասիրվեք։ Շնորհակալություն։
Ես շատ համարցակ, ավելի ակտիվ չարաճճի երեխա եմ եղել, միշտ տղաների հետ էի խաղում, նաև այստեղ հայրիկիս շնորհ կա, որովհետև ինքը մշտ ավելի ինձ խրախուսում էր, նաև պատանեկան տարիքում էի այդպիսին, բայց այս դեպքում մի քիչ ինքս ինձ ստիպում էի լինել այդպիսին, որովհետև դա նաև դժվարին տալիք էր, դժվար ժամանակաշրջաններ ինձ համար, և ես նոր-նոր սկսում էի սայլակ օգտագործել, այդ ժամանակ քայլելու լուրջ խնդիր ունեի, և այստեղ ինքս ինձ ստիպում էի օրինակ սայլակով դուրս գալ բակ, այդ ժամանակ նույնիսկ սայլակով մարդ ընդհանրապես հնարավոր չէր տեսնել քաղաքում, բայց ես գիտակցում էի, որ մարդիկ պիտի սովորեն ինձ տեսնել, և ես, եթե չեմ սխալվում, 14 կամ 15 տարեկան եմ, երբ հատուկ խնդրում էի մայրիկիս, որ ինձ սայլակ նստացնի ու բակով իջնենք բակ, շրջենք։ Ձեր մանկության տարիները անցել են նաև Ջավախքում։ Այո, ես մինչև 5 տարեկան ապրել եմ Ջավախքի Կարզախ ամենսեկես երևի պատարագաղաց ես տարը։ Կպոխանակվենք։ Ջավախքի Կարզախ գյուղում, շատ հայտնի գյուղ է, և ասում եմ, որ միշտ տաղանդավոր մարդիկ ենտեղից են լինում, սա իհարկե կատակ է, բայց Աշուղ Ջիվանու գյուղն է հայտնի է որպես այդպիսին, և ինձ համար շատ քաղցր ու շատ հաճելի տարիներ էին։ Ինչն է ամենաշատը տպավորվել։ Իհարկե բնապատկերները, տատիկիս, հորս պապիկի, ուրեմն հետ մեր շփումները, խաղերը, երգերը երբեմն, ես հիշում եմ, որ շատ մտերիմ էինք իր հետ, և գյուղը քանի որ սահմանին է Թուրքիայի հետ, մեր տունը բարձունքի վրա էր, այսպես ավելի բարձրում էր, և երբ մեր նստում էին գիշերը Մարգի բակում, հեռվից երևում էին հարևան հեռվում իհարկե թուրքական գյուղի լույսերը, և այդ պատմությունները պապիկիս և չգիտեմ ինչ-որ հիշողությունները ինձ մոտ շատ ուժեղ տպավորվել են։ Իհարկե պայմաններ չկային այն ժամանակ գյուղում, օրինակ ջրի հետ կապված և այլն, մենք գնում ենք աղբյուրից էինք ջուր բերում։ Էշի վրա նստած։ Էշի վրա նստած, հայտ էդ որ տղից գիտենք։ Այդ դա է շատ լավ տպավորվել, նույնիսկ այդ բարդիների խշոցն եմ հիշում, չգիտեմ, ամենաջերմ հիշողություններն են, և ես երկար տարիներ չեմ գնացել ցավոք գյուղ, վերջերս ընկերներիցս մեկ այցելել էր և հաճախել լինում ենտեղ, ես խնդրել էի, որ մեր տան ու բակի նկարներ անի ու բերի ուղարկի ինձ, նկարել ուղարկել էր, ու ինչն էր հետաքրքիր, նույնիսկ լվացքի պարանը հենց այնպիսին էր, ինչպիսին, որ ես հիշում էի, ու դա իմ, չգիտեմ, վերջին տարիներին ստացած ամենամեծ ու ամենաթանկ նվերներ այդ լուսանկարները, որ ես ստացա։ Իսկ պատմական հայրենիք այցելել եք, կամ ծրագրում եք այցելել։ Պատմական հայրենիք չեմ այցելել և չեմ ծրագրում, ճիշտ ասած, որովհետև ես էմոցիոնալ կարծում եմ, որ ինձ համար դա դժվար կլինի ու բարդ, որովհետև ես չգիտեմ մարդիկ ինչ-ինչ ուժ ունեն, երբ ուղղակի այցելում են այդ տեղերը, որոնք հայրենիք, որը մերը չի այլևս, և ես մասով կարծում եմ, որ պիտի ավելի, չգիտեմ, ուժեղ լինել, այդ մասով ես շատ ավելի խոցելի եմ ու ավելի էմոցիոնալ։ Երուսում չեք պատրաստվում լինել։ Ճիշտ ասած, չէ, ամենայն դեպս չեմ պլանավորել, որովհետև իսկապես վախենում եմ այն զգացողություններից, այն էմոցիաներից, որ կունենամ։ Ձեռա ձեր դպրոցական տարիները արդեն Երևանում են, այո, մեծամասամբ անցել տնային ուսուցման միջոցով։ Ես առաջին դասարանում եմ գնացել դպրոց, որից հետո կրթությունը շարունակել եմ տանը, և ուսուցիչները գալիս էին մեր տուն, և տանը ինձ հետ առանձին դասերը պարապում էին։ Բնականաբար ոչ միայն ներառականության, այլ ուղղակի մատչելի միջավայրի մասին խոսք չկար, և կաբինետային սիստեմ էր, այսինքն աշակերտները դասարանից դասարան էին տեղափոխվում, և այս դեպքում շատ լուրջ խնդիրներ էին ինձ համար, և հետո նաև արդեն ավարտական քննություններին մասնակցեցի դպրոցում, վերջին զանգի արարողությանը մասնակցեցի, և սիմվոլ իմ դպրոց հաճախելը այսպես սիմվոլիկ է եղել, այսինքն առաջին դասարան և վերջին զանգի արարողություն։ Իհարկե ունեցել եմ դասընկերներ, շնորհիվ իմ ուսուցիչների, նրանք մշտապես այցելում էին ինձ, և ես իրենց դասընկերն եմ համարվում, և շատ հաճախ հանդիպում ենք
տարբեր առիթներով քույրերը զարմանում են, երբ մարդիկ հանդիպում են ու ասում են, որ իմ դասընկերն է, ասում են, ի՞նչ դասընկեր, որտեղից քեզ դասընկեր, բայց այո, ես դպրոց չեմ հաճախել, բայց դասընկերներ եւ իհարկե սիրելի ուսուցիչներ ունեցել եմ։ Ձեռա դուք ստեղծագործում եք։ Ձեր էի անցյալով արդեն։ Հիմա շատ ավելի քիչ եւ իհարկե արդեն չեմ կարող դա անվանել ստեղծագործել, որովհետեւ դա մի փոքր այլ բան է պահանջում, այսինքն այլ ժամանակ, այլ տրամադրվածություն, բայց այդ ստեղծագործողը իմ մեջ իհարկե կա, այդ մարդով տեսնում է ինչ-որ գեղեցիկը, տեսնում է շրջապատող աշխարհի յուրահատկությունները, իհարկե այդ մարդը կա իմ մեջ։ Ձեր առաջին գրքի տպագրությունը դեռ միակ գրքի, արդեն 6 տարի անցել են, Անմոռուկին երկրորդը չի հաջորդելու։ Ճիշտն ասած, վերջերս նաև մտածում էինք վերահրատարակելու մասին, ու նույնիսկ աշխատանքներ արվեցին, եւ այսպես ասած, Սևագիր տարբերակը դրաֆթը կար, նույնիսկ շապիկ ունեինք։ Գրքին Անմոռուկ անունը։ Չէ, անունը չգիտեմ, դեռ չգիտեմ, բայց շապիկը կա, եւ բայց դրան էլի ժամանակը չի հասել, երբեմն նույնիսկ մտածում եմ, որ գուցե նաև դեռ շուտ է, չգիտեմ, այսինքն այնքան վստահություն նույնիսկ չկա, որ դրա տպագրելու ժամանակն է։ Ամեն դեպքում գրքի անունը շատ խորհրդանշական է եւ տպագրությունը համընկավ 2015-ի ցեղասպանության 100-ամյակի հետ, հատուկ ընտրեցիք։ Ոչ մի կապ չունի իդեպ այդ խորհրդանիշի եւ ցեղասպանության 100-ամյակի հետ, որովհետեւ իմ Անմոռուկը շատ ավելի շուտ է ստեղծվել եւ ծնվել, քան այդ գաղափարը եւ սիմվոլը ցեղասպանության 100-ամյակին նվիրված։ Անմոռուկը բանաստեղծության վերնագիր է, որը, այսպես ասեմ, առանցքային գուցե բանաստեղծությունն է այդ գրքույկում։ Այն, որ դուք գրում եք, դա հայտնի է, բայց դուք նաև շատ լավ նկարում եք։ Ինչը հետ պահեց, որ այդպես էր, թե Լևոնտյանի քոլեջ չդիմեցիք։ Այ, իհարկե շատ ավելի վատ եմ նկարում, քան գրում եմ։ Հիմա չեմ նկարում ընդհանրապես, այդ պատանեկան տարիներից հետո չեմ նկարել։ Իհարկե երազում էի նկարչուհի դառնալու մասին, բայց ճակատագիրը այնպես դասավորվեց, կարծում եմ, որ վերջին օրն էր դիմումը ներկայացնելու Թերլեմեզյան, եւ այդ ժամանակ մայրիկիս հետ գնում էինք ուղակի տանում էինք փաստաթղթերի դիմումները։ Ես նույնիսկ պարապել էի մեր հարևանուհու հետ, հա, այսինքն այդտեղ գծանկարներ էի անում, եւ ասեմ, որ այդ ժամանակ վատ չէր ստացվում իմ մոտ, ամենայն դեպս ինձ դուր էր գալիս այն արդյունքը, որ ունեի։ Բայց հետո ստացվեց, որ ուղղակի ավտոբուսից իջնելուս մայրս ոտքը ընկավ ու ոտքը կոտրեց, եւ մենք ստիպած էինք ուղղակի գնալ հիվանդանոց։ Դա վերջին օրն էր փաստաթղթերը հանձնելու։ Եվ այդպես ես չընդունվեցի համալսարան, այսինքն Թերլեմեզյան ներողություն, եւ հետո, բայց իհարկե հասկացա, որ դա գուցե ճակատագիր էր, որովհետեւ ես վստահ էի, որ այդքան ժամանակ, ռեսուրսներ, ուժ, եռանդ չէի կարողանա նվիրել նկարչությանը, որովհետև դա շատ ավելի մեծ ներդրում է պահանջում եւ պիտի ամբողջությամբ նվիրվես մի գործին, որով զբաղվում ես։ Նվիրվեցի Արևածաղկին 15 տարի։ Հա, նվիրվեցի Արևածաղկին, նվիրվեցի երեխաներին, ժուրնալիստիկան ինձ համար դարձավ մի ոլորտ, որը կարծում եմ ամենամարդասիրական մասնագիտություններից մեկն է, եւ այդ իմաստով շատ սիրում եմ ժուրնալիստիկան, եւ նաեւ այդ նվիրումը Արևածաղկին ինձ տարավ դեպի մասնագիտություն, ու ես միշտ ի սկզբանե ասել եմ, որ ես չեմ ընտրել իմ մասնագիտությունը, իմ մասնագիտությունն է ընտրել ինձ, եւ կարծեմ 7 եւ ավելի տարի աշխատելուց հետո որպես խմբագիր մանկապատանեկան ամսաթերթի ես ընտրեցի ժուրնալիստի մասնագիտություն եւ ընդունվեցի Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետը։ Եվ այդ տարիներ իմ ուրախ, ամենակարևոր, ամենասիրելի տարիներն են ուսանողական տարիները, որովհետեւ ես կարծես թե նաեւ կոմպենսացրեցի դպրոցի բաց թողած տարիները, որոնք պիտի ունենայի նաեւ դասընկերներիս հետ։ Իսկ այստեղ ես ունեի ուսանողական ընկերներ, ուսանողական կյանք, չնայած նաև ֆիզիկական մատչելության խնդիրներին,
որովհետև շենքը էլի անմաչելի էր եւ ես մեր ֆակուլտետը 4-րդ եւ 5-րդ հարկերում էր, չէ՞, փորձում ենք դասավորում ենք դասեր այնպես, որ առաջին կամ 0 հարկում իրականացվի, եւ դրանք դարձան իմ կյանքի ամենա, այսպես, լեցուն տարիները։ Դուք այդքան զբաղված եք ու արդեն նաեւ պատգամավորական գործունեությամբ, անձնական կյանքի մասին մտածելու ժամանակ մնում է։ Չէ, բայց ես կարծում եմ, որ եթե ինչ-որ բան կարևոր է քեզ համար, եթե կա մի կարևորություն, դա լինի ընտանիքը, անձնական կյանքը, աշխատանքը, նախասիրությունը, հոբին, ստեղծագործական կյանքը, ապա ինքը ավտոմատ իր տեղը կգտնի քո կյանքում։ Այսինքն ես ինձ շատ երջանիկ ու լիարժեք եմ զգում աշխատանքի մեջ, եւ այն չափով, որը որ ունեմ իմ անձնական կյանքը, էլի ինձ բավարարում է։ Եթե լինեն փոփոխություններ, բնականաբար դա պիտի լինի շատ բնական կերպով, այսինքն եթե ունենում եմ ընկերներ, որոնք ուզում են այդ ընթացքը միասին անցկացնել, այսինքն անձնական կյանքի այսպես ծիրույթում տեղավորվել, ապա դրա ժամանակը միշտ կարելի է գտնել։ Շնորհակալ եմ Զարուհի, մեզ այսօր ձեր տան ընդունելու համար, ձեզ լավ հանգստյան օր եմ ցանկանում։ Շնորհակալ եմ, ուրախ եմ ձեզ հյուրընկալելու համար, եւ հույս ունեմ, որ սուրճը այդքան էլ վատը չէր։ Սուրճը լավն էր։ Շնորհակալ եմ, ուրեմն իմ հմտությունները նաեւ այս իմաստով չեմ կորցրել, ուրախ եի եւ միջ հանդիպում։ Առաջինի եթերում չքաղաքականացնելն էր, մենք հյուրընկալվել էինք Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Զարուհի Բաթյանին։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։